տեսեք, հարյուր տոկոս համամասնականի խնդիրը և ընտրական օրենքի խնդիրը ընդհանրապես երեք այդ հարցը քննարկում էր ազգային ժողովում, իհարկե այլ ֆորմատով, այլ ձևակերպումով, մենք դեռ չասրեցինք տեսակետներ հայտնել, բայց սա մշտապես եղել է դաշնակցության գերակա ուղղություններից մեկը։ Եթե դուք հիշում եք, մենք 98 թվականի խորհրդարանական ընտրություններ անցկացրել ենք 75 մեծամասնական, 56 համամասնական հարաբերակցությամբ։ 2003 թվականի ընտրությունները արդեն անցել են հակառակ 56 մեծամասնական, 75 համամասնական հարաբերակցությամբ։ 2003 թվականին ևս մեկ անգամ փոխվել է հարաբերակցությունը 41 մեծամասնական, 90 համամասնական։ Եվ այս ամբողջ ընթացքը առանց ավելորդ ինքնագոհության պիտի ասեմ, որ եղել է դաշնակցության հետևողական պահանջների արդյունքում։ 2003 թվականին մեր այսօրվա դերակատար քաղաքական կուսակցություններից երկուսը դեռևս գոյություն չունեին, մեկը մասնակից չէր քաղաքական պրոցեսներին, և նույնիսկ այն տարիներին կոալիցիայի եղած ժամանակ մենք հետևողականորեն պնդել ենք և ինչ որտեղ հարկադրել, ինչ որտեղ համաձայնության կոնսենսուսով այս փոփոխությունները արել ենք։ Դրանից հետո մի քանի անգամ և առանցին դաշնակցությունը և ընդդիմադիր քաղաքական ուժերը միասին, բոլորդ վստահ եմ տեղյակեք, որ ազգային ժողովում ձևավորվել էր 4-5 մինուս 1 մինուս հանրապետական ֆորմատը այս առումով, բայց ամեն անգամ հանրապետական մեծամասնությունը դեմ է գնացել մեր պատկերացրած օրենսդրական փոփոխություններին այս առումով։ Ակնհայտ է, որ այսօր ևս գոնե երեկվա դահլիճի քննարկումները դա էին ցույց տալիս, չկա հանրապետական կուսակցության կողմից քայլանելու նախաձեռնություն։ Ես իհարկե կհորդորեի, սա թերևս իմ երեկվա ելույթի մի մասն եմ ձեզ ասում, որը երեքշաբաթով հետաձգվեց, հանրապետական մեծամասնությանը կհորդորեի շատ խիստ, շատ թունդ դեմ չլինել 100% համամասնականին, որովհետև բացառված չի, որ մի օր նրանք իրենք են ասելու, որ ամենալավ բանը 100% համամասնականն է և միաձայն են դա ասելու։ Բայց մենք այսօր ունենք հետևյալ իրավիճակը։ Եռյակը առաջարկել է իր պահանջը, կառավարությունը ասել է, որ քննարկենք։ Եռյակը ասել է, այս մի կետը կատարեք, նոր քննարկենք։ Ես ինքս հիմա լավատեղյակ չեմ ներքին խմորումներին, ներքին անցուդարձերին, եռյակի և իշխանության մասին եմ ասում, բայց սա որևէ կերպ չի հակասում սահմանադրությունը բարեփոխելու մեր հետևական ջանքերին։ Ձեզ ասեմ ավելին, մեզ շատերը մեղադրում են, որ մենք այս քայլով նպաստում ենք, աջակցում ենք իշխանություններին, ես լրիվ հակառակ տեսակետի եմ։ Շատ ավելի վատ կլիներ, եթե դաշնակցությունը հրաժարվեր իր սկզբունքից և ասեր սահմանադրական մեր պատկերացված փոփոխություններից մենք հրաժարվում ենք հանուն մեկ այլ բանի։ Սա արդեն չէր լինի քաղաքական ուժի պատասխանատու ուժի դիրքորոշում։ Մենք մնում ենք հետևողական կողմնակիցը 100% համամասնականի, մեր պահանջների մեջ, երբ որ մենք սահմանադրության մեջ առաջարկում ենք ֆիքսել ընտրական համակարգի հիմնական գծերը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի բացարձակ անկախությունը, լիազորությունները և բազմաթիվ այլ հարցեր, մենք նաև այս քայլով դրան ենք հետամուտ։ Եվ նույնիսկ Վենետիկի եզրակացության մեջ հստակագրված է, նկատի ունեցեք, բոլոր այն երկրները, որոնք գնացել են այս կարգի համակարգային փոփոխությունների նախագահականից խորհրդարանականի անցման, այդ բոլոր երկրներում ընտրական համակարգը 100%-ով համամասնական է։ Եվ պատահական չէ, որ ես իմ խոսքի սկզբում հարկ համարեցի առանձնացնել, որ այս երկու պրոցեսները շատ հանգիստ կարելի է զուգահեռ տանել իրար, ոչ թե միախառնել, ոչ թե պայմանավորել մեկը մյուսով, այլ զուգահեռ տանել, ես կարծում եմ, որ դա կլիներ լավագույն լուծումը մեր այսօրվա իրավիճակում։